Մարզային Հանրապետական ու միջազգային լրահոսը մեր օբյեկտիվից բարև ձեզ։ Նոյեմբերի 29-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է ընդունել համաձայն, որի Հայաստանի երիտասարդական հիմնադրամին է հատկացվում 100 միլիոն դրամ, Հայաստանի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատությունների անվճար համակարգում չընդգրկված բարձր առաջադիմություն և հասարակական ակտիվություն ունեցող առաջին և երկրորդ կուրսերի ուսանողներին կրթաթոշակների տրամադրում ծրագիրն իրականացնելու համար։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հասարակայնության հետ կապերի ծառայությունից հայտնում են, որ հատկացված 100 միլիոն դրամի 60 միլիոն դրամը կտրվի Հայաստանի Հանրապետության ուսանողների ուսման բարձերի փոխհատուցման ծրագրի համար, իսկ 40 միլիոն դրամը Սիրիահայ ուսանողների ուսման բարձերի փոխհատուցման համար։ Ուսանողները դիմելով Հայաստանի երիտասարդական հիմնադրամ և համապատասխանելով որոշակի չափանիշների, մրցութային կարգով կստանան ուսման բարձի փոխհատուցում։ Առաջիկայում Հայաստանի երիտասարդական հիմնադրամը Հայաստանի Հանրապետության ուսանողների համար կհայտարարի մրցույթին մասնակցելու կարգը։ Սիրիահայ ուսանողներն ուսման բարձի աջակցությունը կստանան երկու շաբաթից։ Արաբկիր լոռի համագործակցության մասին արդեն խոսել ենք։ Լոռեցի և Երևանցի աշակերտների փոխայցելությունները և ձեռքբերված բարեկամությունը մեր օբյեկտիվից։ Լոռու և մայրաքաղաքի Արաբկիր վարչական շրջանի միջև բարեկամությունն ու համագործակցությունը խոստացվածի համաձայն թղթին չմնաց։ Օրերս կրկին Վանաձորում էին հյուրընկալվել Արաբկիր վարչական շրջանի ղեկավարն ու մի շարք դպրոցների տնօրեններ։ Հյուրերը շրջեցին քաղաքի թանգարաններում, ծանոթացան գործընկերների հետ։ Հիմա էլ մեր հյուրընկալվելու հերթն է։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ Իշահ երեխաների ու երիտասարդների շնորհալի փոքրիկների բացահայտման, տարբեր բնակավառներում նրանց զարգացմանը նպաստելու և ակտիվ կյանք ներգրավելու Արաբկիր վարչական շրջանի ղեկավար Հրայր Անտոնյանի և Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի միջև կնքված համագործակցության հուշագրի արդյունքում առաջին անգամ 11 դպրոցների պատվիրակության անդամները եղան Երևանում, ապա Արաբկիրի հանրակրթական ու երաժշտական դպրոցներում։ Առաջնահերթ ծրագրերից խոսելուն ու պայմանավորվածությանը հաջորդեց այցելությունը Երևանի պատմության թանգարան։ Տարոն Մարգարյանի և Լոռու մարզպետի աջակցությամբ առաջիկայում կկազմակերպվեն աշակերտների փոխայցելություններ, նաև մարզական մրցարշավներ։ Երկկողմ փոխայցելություններն էլ, ինչպես հավաստում են, շարունակական կլինեն։ Լիանա Մխիթարյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ, Երևան։ Amicus Curiae, լատիներեն դատարանների բարեկամ երրորդ կողմ, որը մասնակցում է դատավարություններին ավելի անաչառ ու ազնիվ ընթացք ապահովելու համար։ Հայաստանի փաստաբանների պալատն էլ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի հետ համատեղ փորձում է զարգացնել Amicus Curiae-ի մշակույթն ու ինստիտուտը Հայաստանում, պարբերաբար կազմակերպելով քննարկումներ, թրեյնինգներ ու սեմինարներ։ Թեման շարունակում են Arnews լրատվականի մեր գործընկերները։ Amicus Curiae կամ լատիներենից թարգմանված դատարանի բարեկամ, երրորդ կողմ, որը մասնակցում է դատավարություններին ավելի անաչառ ու ազնիվ ընթացք ապահովելու համար։ Հայաստանի փաստաբանների պալատն էլ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի հետ համատեղ փորձում է զարգացնել Amicus Curiae-ի մշակույթն ու ինստիտուտը Հայաստանում, պարբերաբար կազմակերպելով քննարկումներ, թրեյնինգներ ու սեմինարներ։ Հերթական քննարկման թեման էր երրորդ կողմի մասնակցությունը ներպետական ու միջազգային դատավարություններում։ Մինչև 2008 թվականներ, երբ ընդհանրապես բացառում էր որևէ ձևով գործի կողմ չհանդիսացողի ցամադրական արդարադատության իրավունքի որևէ ձևով պաշտպանությունը, Սահմանադրական դատարանի ղեկավարը բարձր գնահատելով փաստաբանների և ԵԱՀԿ մասնագետների համատեղ ջանքերը, ընդգծեց, որ երրորդ կողմի մասնակցությունը կնպաստի իրական հաշվեկշռի ձևավորմանը, որը դատական իշխանության ոլորտում լուրջ բեկում կմտցնի։ Ի դեպ, այս պրակտիկան կիրառվում էր հին Հռոմում։ Եվրադատարանը 1978-ին մերժեց երրորդ կողմի մասնակցությունը դատավարությանը, սակայն մեկ տարի անց 79-ին թույլատրեց, դրանով իսկ հիմք դնելով ժամանակակից եվրոպական դատարաններում Amicus Curiae-ի մասնակցությունը։ Տիգրան Զարեյան, Խաչատուր Եսայան, Arnews։ Հայկական «Եթե բոլորը» ֆիլմը ներկայացվել է Օսկարի լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգում։ Ֆիլմը ներկայացնում է, թե ինչպես է մարդասիրությունը հաղթանակ տանում նախապաշարմունքների նկատմամբ, այն պատմում է նաև Արցախյան ազատամարտի մասին։ Իսկ առաջարկվող տեսանյութը պատմում է հետաքրքիր միևնույն ժամանակ հուզիչ մի երևույթի մասին։ Թուրքիայի Մուղլա նահանգի Բոդրումի շրջանում սկսված ուժեղ ալեկոծության հետևանքով կտրվել է ափին Անգլիայի քաղաքացի քին Ուինստոնին պատկանող փոքր զբոսանավի խարիսխի ճոպանը։
Ճապոնի կտրվելուց հետո զբոսանավը շրջվել է եւ սկսել ջրով լցվել։ Մինչ զբոսանավի տերը փորձել են ավում գտնվող պահեստային ճոպանով ափում մի տեղից կապել զբոսանավը, ավում գտնվող ջեք անունով շունը նետվել է ծովը, հասել ափ եւ տիրոջ նետած ճոպանը ափ է հանել եւ ֆատամներով քաշել այն, փորձելով փրկել տիրոջ նավը։ Տեսարանը հուզել է դեպքի ականատեսներին։ Նոյեմբերի 30-ից դեկտեմբերի 3-ը Կազանում անցեկացվել ուսանող մարզիկների աշխարհի առաջնություն սամբոում շամարտից։ Մասնակից 40 երկրների շարքերում էր նաև Հայաստանը, երկու մարզիկով 52 կիլոգրամ քաշային կարգում հանդես է եկել այս տարվա Եվրոպայի եւ աշխարհի մեծահասակների բրոնզե մեդալակիր, միջազգային կարգի սպորտի վարպետ վանաձորցի Տիգրան Կիրակոսյանը, մարզիչ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Աղասի Գալստյան։ Լարված պայքարի արդյունքում Տիգրանը պարտվել է ռուս մարզիկին 4-5 հաշվով, ապա Վրաստանը եւ Տաջիկստանը ներկայացնող մարզիկներին վանաձորցի սամբիստը հաղթել է ցավեցնող հնարքով, երկրի համար ապահովելով պատվավոր երրորդ տեղը։ Տիգրանը օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցի սան է Գագիկ Խազարյան մարզական ակումբի անդամ և Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի երկրորդ կուրսի ուսանող։ Վերջին երկու ամսվա ընթացքում սա երիտասարդ մարզիկի արդեն երկրորդ մեծ հաղթանակն էր, վստահ ենք ոչ վերջինը։ Կրկին շնորհավորենք մեր մարզիկին, մաղթենք օլիմպիական վերելքներ։ Այս քանը հաղթանակների մասով, իսկ թե ինչպես է կատարվում անշարժ գույքի գնահատումը եւ ինչ չափանիշներով է փոփոխվում գույքահարկը, կպարզաբանի մասնագետ Նստորենքի։ Անհրաժեշտ, եթե գույքարկի հարկման օբյեկտ հանդիսանում է իրավունքների պետական գրանցում ստացած անշարժ գույքը, սեփականատիրոջ պարտավորությունն է, եւ իրավունքների պետական գրանցմանը հավասարեցված են իրավիճակը, մասնավորապես եթե գույքը պոտենցիալ իրավունքների պետական գրանցման ենթակա գույք է, այսինքն բավարար է ներկայացնել եւ դա պետական գրանցում է ստանում, այսինքն որպեսզի գույքարկի բազայից դուրս չմնա գույք, հետևաբար նաև հարկային պարտավորություններ լրացուցիչ չառաջանան կամ քաղաքացիները չազատվեն կամ արհեստականորեն արտոնություն չսահմանվի գրանցված եւ չգրանցված գույքի մեջ, դրանք բոլորը ենթակա են գնահատման, առանց դրա անհրաժեշտության, որպեսզի հասցեով այդ գույքը բոլորը գրանցված է մեզ մոտ կամ իրականացված է այդ գույքի պետական հաշվառում։ Ինչ է նշանակում պետական հաշվառում? Համապատասխան շենք շինությունների եւ հողամասերի ուրվագծերի պարագայում հաշվարկի արվում, մասնավորապես Հայաստանի Հանրապետության գույքահարկի մասին օրենքով եւ հողի հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված են դրույքաչափեր, որով եւ սահմանվում է համապատասխան կադաստրային արժեք։ Շինությունների համար դա նշանակություն ունի, դրա համար գտնվելու վայրը տարածագնահատման գոտին շինության, կոնկրետ որտեղ այն գտնվում, Մակերեսի ներքին շինության, արտաքին հարդարումը շինության, հարկայնությունը շինության, եթե բազմաբնակարան շենքը որ հարկում է գտնվում եւ պատրաստում են նյութը, բոլորը ազդում են գույքահարկի վրա։ Ենթակա է վերահաշվարկման թե ոչ, այո, գույքահարկը ենթակա է վերահաշվարկման, եթե իրականացվելա փոփոխություն, որը կբերի դրա վերահաշվարկի, եթե շենքը ենթարկվել է ֆիզիկական փոփոխության, մասնավորապես սեյսմակայունության անկում, այսինքն սեյսմակայունությունը, վթարայնությունը բարձրացել է աստիճանը եւ կառուցման տարեթիվը, այսինքն տարեց տարի ենթադրվում է, որ գույքահարկը պետքա իջնի։ Հողիարկի հաշվարկը կատարվում է եւս տարածագնահատման գոտիականությամբ, ուղղակի հողիարկի հաշվարկը կատարվում է հետեւյալ զուտ եկամտի 15%-ի չափով։ Եսի նկատի ունեմ բնակավայրերի հողերի։ Գույքահարկ հաշվառող մարմինը կադաստրի պետական կոմիտեն չի, հողիարկ հաշվառող մարմինը կոմիտեն չի, կոմիտեն ներկայացնում է տվյալներ հաշվետու տարվա վերջում, հաշվառող մարմինը տեղական ինքնակառավարման մարմինն է, իսկ գույքահարկի եւ հողիարկի պարտավորությունը
հաշվարկի կամ վերահաշվարկի կամ վճարման, դա սեփականատիրոջ պարտավորությունն է, դա սահմանված է Հայաստանի Հանրապետության հարկերի մասինով։ Շարունակում ենք թողարկումը եւ ծրագրի այս հատվածում եղանակային նորություններով ու Մեդիա TV-ի կանխատեսումներով ինձ միացել իմ գործընկեր Էռնա Անտոնյանը, բարև Էռնա։ Բարև Լիանա։ Երեք խոստացար, որ Ֆիլիպինների հետ կապված նորություններ կունենաս, ինչ կա այսօր։ Երեք հայտնել էի արդեն, որ 16-րդ թայֆոնն է սպասվում Ֆիլիպիններում ու արդեն այդ թայֆոնը մոտեցել է Ֆիլիպիններին, ավելին հասցրել է վնասել։ Այսօր արդեն վաղարավոտյան Պաբլո Փոթորիկը, ինչպես եւ կանխատեսվել էր, հասել է Մինդանաո կղզի։ Ըստ իշխանությունների, այն Ֆիլիպինները այս տարի պատուհասաս տարերքներից ուժեղագույնը կդառնա, ուժեղ քամին արդեն առանց էլեկտրականության է թողել մի շարք մարդկանց, հետաձգվել են նաեւ որոշ թռիչքներ։ Փոթորիկի պատճառով զանգվածային տարհանում է կատարվել, ավելի քան 40,000 մարդ տեղափոխվել է ժամանակ որ կացարաններ։ Էռնա, իսկ ինչ կալորու մարզից ինչ հագնել վաղը, ինչ եղանակ է սպասվում ես։ Մեզ մոտ ձմերը կարծես թե փոքրինչ ուշ է գալու, քանի որ ամեն դեպքում դեռևս գլոբալ էսպես ցրտեր մեզ մոտ չեն սպասվում։ Եղանակը կպայմանավորվի արևմտյան ցիկլոնի ազդեցությամբ, հանրապետության ողջ տարածքում կդիտվի մեծ մասամբ ամպամածի եղանակ, պարբերաբար հնարավոր են թույլ տեղումներ, առայժմ առատ տեղումներ չեն սպասվում։ Առանձին վայրերում հավանական է մառախուղ և քամուրջ գնացում։ Օդի ջերմաստիճանը կնվազի 2-4 աստիճանով, ընդհանուր պատկերից կզանազանվեն հարավային շրջանները, այստեղ կդիտվի փոփոխական ամպամածություն, առայժմ առանց էական տեղումների։ Լոռու մարզում գիշերը կլինի 2 աստիճան ցուրտ, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում կդիտվի գիշերը 2 ցերեկը 13 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 1 ցերեկը 6, Սպիտակում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, իսկ Մարզկենտրոն Վանաձորում գիշերը 0, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Երևանում կդիտվի մեծ մասամբ ամպամած եղանակ, հնարավոր է թույլ անձրև, առատ տեղումներ չեն սպասվում։ Տեղտեղ հավանական է մառախուղը, այստեղ սպասվում է առավելագույնը 12 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումների չփտացեք հաճախ։ Շնորհակալություն նորությունների համար, նա թեև ասացիր, որ գլոբալ ցրտեր չեն սպասվում, այնուամենայնիվ չնայած որ ցյուն չկա, 2-4 աստիճան նվազում ու կարծում եմ բավական զգալի կլինի եւ կարելի է ենթադրել, որ ձմեռը արդեն մտնում է հունի մեջ։ Շնորհակալություն նորությունների համար, իսկ մեր օբյեկտիվից այսօր այսքանը։ Ես եւ իմ գործընկերները ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ մաղթում ամենայն բարիք ստացություն։